Վասն զի նեղ է այն դուռը ու նեղուածք է այն ճամփան, որ դէպի կեանք կը տանի, եւ քիչուոր են անոնք, որ զանիկա կը գտնեն։ Քիչուոր են այդ մարդիկ։ Ամենացաւոտ բանը նա է, որ մարդը վերջում խաբված է լինում, խաբված է լինում։ Եւ հոգեւոր մարդու համար իրոք դա ցաւոտ բան է։ Պատկերացնենք, մեկը 10 տարի, 20 տարի ծառայում է, վազում է, քարոզում է, երգում է, չգիտեմ ինչ որ գործեր անում, եւ ամենավերջում, այն օրը, ինչպես գրված էր, այն օրը գնում ասում է. «Տէր, Տէր, չէ՞ որ քո անունով ես ամեն ինչ արեցի», եւ Աստված ասում է. «Ես քեզ չեմ ճանաչում»։ Սրանից ցավոտ բան եւ անդառնալի բան չկա, որովհետեւ այնտեղից հնարավոր չի դառնալ եւ նորոգել ինչ-որ մի բան։ Դրա համար, սիրելիներ, շատ կարեւոր է, որ այսօր, քանի դեռ այդ ժամանակ ունենք, քանի դեռ այն օրը չի եկել, մենք ամեն մեկս մեր անձերը քննենք, ինչ վիճակում եմ ես։ Գնանք Քրիստոսի ետևից, որ այն վերջին օրը Քրիստոս մեզ ընդունի իր փառքի մեջ։ Աղաչում եմ, Տեր իմ, քեզ, որ ինձ գրկումդ պահես, օգնես անձս ուրանամ, որ քեզ աշակերտ դառնամ։